ofensiv զինվորներ։ Ձեր միջոցով, այս զորամասի միջոցով, վստահության աստիճանով մեր սահմանների ապահովությունը եւ մեր ժողովրդի ապահովությունը ամենաբարձր աստիճանի վրա է։ Այսօր մենք այստեղ ենք, սիրելի զինվորներ, սիրելի եղբայրներ, ինչպես ինձ ասում են, որ դիմեմ ձեզ, սիրելի առյուծասիրտ մարդիկ, մենք այստեղ ենք ձեզ շնորհակալություն հայտնելու, միևնույն ժամանակ քաջալերելու ձեզ, միևնույն ժամանակ ձեզնից զորություն ստանալու և վերադառնալու մեր ամենօրյա կյանքին, որքան ձանձրալի, որքան ոչ, բայց այդուհանդերձ մեր սրտերի և մտքերի մեջ ունենալով, որ հայոց երկիրը հզոր է իր մարդկանցով, իր ժողովրդով և հատկապես իր բանակով, Աստված ողորտի ձեզ, խաղաղության մեջ մնաք և թող այս սուրբ գիրքերն էլ ձեզ առաջնորդող լինեն մշտապես ձեր կյանքում, ամեն, ապրեք։ Շնորհակալություն։ Այս այցելությունները շատ կարևոր է, ես շատ եմ կարևորում, եւ սպայական կազմի համար, եւ ողջ զինվորական կազմի համար, որովհետեւ իրանք իրանց կողքին ոչ միայն լսելով կամ չգիտեմ ոնց տեսնում են ժողովրդի ներկայությունը, այլ նաեւ այսենց այցերով եւ հոգեորականի այցով եւ սովորական քաղաքացու այցով գոտե պնդվում են եւ ոգեորում են, կարևորում եմ ես նման այցերը։ Հրամանատարներին միայն այդ մաղթանքն ունեմ, ասելով որ իրենց զինվորների երբ անվանական չլինում, անունը կանչում են, երբեք այդ անունը կանչելուց իրենց գլխարկները հանելու, խոնարհվելու և նրանց ճակատը համբուրելու, վերջին համբույրը տալու առիթը չունենան, այլ եթե կանչում են նրանց անունները, այլ միայն կանչեն նրանց կուրծքը զարդարելու, շքանշաններով, պատվոգրերով զարդարելու, և նրանց ավելի մեծ աստիճանի վրա դեպի այդ մեծ աստիճանները զինվորական ծառայության գնալու հպարտության զգացում ունենան իրենց մեջ։ Դիվիզիոնի հրամանատարի տեղակալ անձնակազմի հետ տարվող աշխատանքների գծով տեղակալ էր կապտան Խաչատրյանս, ներկայացրել եմ շինություն, մենք ինքներս կազմակերպում ենք եկեղեցու հիմնովի ստեղծում, որը էլի մեր երիտասարդ սերունդին սովորեցնելու է ճիշտ ապրել, մաքուր ստեղծելու է իրանց մեջ ընկերություն։ Կազմակերպում ենք մենք հենց մեր ուժերով, միայն ոչ զինծառայողների ուժերով, սպաների, բոլորս մենք դիվիզիոնի հրամանատարից սկսած վերջի զինծառայողը վերջացրած մասնակցում ենք այդ աշխատանքներին, հենց մենք ենք ստեղծել, մենք էլ վերջացնելու ենք, ավարդին հասցնելու ենք, մեր զինծառայողներն են նույնիսկ փորձելու ենք, ասենք ով գնում կարաչի, կնքենք, դա էլ էլի դաստիարակության ինչ-որ մի տարբերակ է գալիս, որը կարելի է սերտանել, ուսուցանել, սովորացնել, որ մենք հայ ազգ ենք, չենք կարա մեկս մեկիս վրա բարձրացնել ձեռք։ Ոչ մի բանի կարիք չունի, մեր ժողովուրդը կարող է այդ հարցով ապահով լինել, հանգիստ լինել, թող աղոթեն մեր այս զինվորի առողջության, հաջողության համար, ոչ մի։ Առաջին խնդիրը դա ադապտացիա է, հարմարողականության խնդիրն է, տարբեր տեղից, տարբեր ընտանիքից, տարբեր նախասիրությունների, տարբեր մտածելակերպի մարդիկ հավաքվում են միտեղ, առաջինը շեշտը դրա վրա է դրվում ու փառք Աստծո ամեն ինչ իր հունով գնում է, մենք ոչ մի արտակարգ, ոչ մի նեց մի բան չունենք, որ նորակոչիկը չհարմարվեց կամ և սննդի տեսանկյունից, և կոլեկտիվում հարմարվելու տեսանկյունից, աշխատանքների նպատակային և իր ուղղությամբ ոնց որ պետք է պլանավորած գնում, այտենց խնդիրներ չունենք։ Եղինյան տարում եմ բոլոր հարազատներին, ամջան, բաբջան, ես լավ եմ, եղբայրս լավ եմ, դուք լավ լինեք, որոնք որ կտամ կալ ծառայել, կոփում եմ մարդուն, նոր կյանք է սկսում, այսօր դառնում ես իսկական հայ, հագեցած առօրյա է, որը թրջում է, շատ լավ միջավայր է, շարքային առիթ են, երկու ամիսս չի լարացել, նորմալ
լավ անցնում։ Կամ ուշ։ Ամեն ինչ դալիս է ծառած։ Ամեն ինչ սովորում ես ժամանակ ընթացքում ամեն ինչ։ Հայ հայ։ Համար։ Եթե չտրամադրվեն, նորմալ է, շատ լավ։ Դժվարությունները պիտի հաղթահարեն, ինչպես տղամարդը ու վերջ։